Արաստադոն ֆիրմա գորից դարտար դարկուսի ես արդու ավարտա վախոզդարկա ինոք կամանը ստվոցան բաստակ տանցար մագունդ խազարտը արաստադլ։ Նրի դագան ֆիրմա կուսը դաս խազարլ ոդոն արաստավենց գորաց խինվալը խիցան ռայոնտը։ Կոստը տա խաստկանեց ասաց կուսը ջոնք։ Մայ մդուակ որ իրոզման են բխաս կոտտույ շամայ դաս խաժոր նավագեի սարոզամմա սամ ռվնել տամ։ Կաշի դարտաջը ռոզդար շավեն չուժի մենա աշի դուվա բունր ریشه خبر تری دوچستم. این نت آماد شوند. Արաստադոն ֆիրմայի գեներալուն դիրեկտոր Կոտբան Սանկոտտաո մագասկա պանդեմիայի ֆեստիվալան քուշիտա սարան ընսոննավդ։ Ֆալավումա նակասկայ կոստմա արևնալ տոյամասա խաստ կանենց ծրտեմ պտայ։ Գրաստակինով թեմա քուսա գտլ զնգունդ սարան դի ֆալեն նե բրիգադա տասվիդար կոտտամ։ Մա շոֆեր շտո դրաստեջը մնա յուլդար օգոստը բն ֆավջստ։ Մոխան նապլոնիս նուգոզ մոխամայ յուլդար օգոստը բն ֆավոյ ֆարսակ տասլսը վարամ յուլդար։ Մա ստիվիջի մի դրտտր մի դեկով կստամ ռվնոլ ջստամ։ Արաստադոն կոստը տերաստեջը խազար տխիցավ տայբիրատը բաֆանդը սախի ֆարաստայն կանդ կանա մանսարդա սարազն կուշը տադարսն բոկանենց ալովարսուն ախոս սվզարգա ֆորստը տա ասկոտ սոկանենց խազար տխիցավ տիմայումա։ خودت خود فسم که ایجی من صار دفندم باید و که ایجی تل پادولت تردم الله خجر نروجستم که تر مشی در فرستم از صرم باید نشم میتونم تل مختر سوا ور باشه ام باید نه خجر رازمین و کت فزرم باید نشم نوستم ما چی که ایجی در فندم باید و پادول در بکن که تر مثلا باید کوزن سام باید ام که تل سام فلایم باید ام شلم ما بخستیس ام متریال تا چه رازویس ها فلان ودی سوکتی نه تخصن کنیم چه مبارم کارجی خزر تارست که من سو دو نمات است کود است بینون تدر. خزر خیصا کود را زر تاو مگس که یرته فرتی مسال در آزد ساردست خورست فاتیرته. سه خزر نپرخ دوامین استماز خست رستجه و دای نرمقاست کود توی آل ردتم فلا انقواجم. فستاگ نفس ما سوید پریزیدین بیبل تاناتو لیما کردیات نفس سنی. یا برشالی زا پومشو از 12-го года. Помощь поступила только сейчас, благодаря Анатолию Ильичу. Спасибо большое. Уже даже не верилось. Արաստադոն կստը տամարվնալ տույս ընդյաբերը մայը ամոտ վեստը սիստա ամաննրթակ ու շտարվնալ ձստը բաստխայ աղոնդմը։ Հազար արաս սավը պրխ բաստխայ վորսմը։ Հազարը խիցավն խաստամ գասկավման եխի բովանդը տասը բնատը ես արազն։ Կազախը վադը գորատը կարունի սվատտար։ Ասկոտաջի եմ ասրազ ստը ամայան բավող տույ դուն ամարուխս։ Комиссия приходила не один раз, кстати говоря, рассматривались, даже спасибо на том тоже варианты, что слишком близко к границе и предлагали земли Тбет, село Приз, предлагали земли, но как-то это уже мое желание, все-таки родительский дом, и мне пошли навстречу и пропустили даже воду, и электричество тоже обещают. Довольно, кстати, очень быстро, коммуникабельно. Большое спасибо. Хазарта Орас Севенс Харзаудам фонд Алани и Вдинада Финансун Фарастай. Кобустагунда какой-то Александр информацион Рауахт Абун.